Մի վայրկյան, վերջացնում եմ կամ։ Հա, հա, հեսա վերջացնում եմ կամ։ Հարգելի հետևողներ, կզրուցենք Պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանի հետ։ Պարոն Աբրահամյան, Միքայել Սրբազանի, նաև այսօր մեկ այլ դատարանում Բագրատ Սրբազանի գործով դատական նիստերը մոտենում են իրենց, այսպես ասած, ավարտի փուլին։ Միքայել Սրբազանի գործով վերջին դատական նիստն է։ Ինչ որոշում սպասել դատարանից։ Նախ, Փաշինյանական արդարադատությունից որևէ սպասում չի կարող լինել։ Իրավիճակի գնահատումը տեղի ունենում ոչ թե օրենքների, սահմանադրության կամ իրավական որևէ պրոցեսի հիման վրա, այլ դրանք տեղի են ունենում ըստ իրավիճակի, ըստ իրավիճակային զարգացումների։ Փաստացի Միքայել Սրբազանը արդեն մեկ տարի է անազատության մեջ է, թեև վերջին ամիսներին խափման միջոցի փոփոխություն տեղի էր ունեցել տնային կալանքի, սակայն դա էլ էական սահմանափակումներ էր մտցնում նրա գործունեության որպես հոգևորականի եւ նաեւ նրա տեղաշարժի առումով։ Այնպես որ իշխանությունը, անկախ նրանից այս պրոցեսը ոնց է գնացել, ինչ փուլերով է անցել, փաստացի Միքայել Սրբազանը մեկ տարի արդեն գտնվում է ապօրինի ազատազրկման մեջ։ Թե ինչ կլինի, ինչ լուծում կլինի, կամ դատարանը ինչպիսի վճիռ կայացնի, դա արդեն կարծում եմ առանձնապես մեկնաբանման առարկա չի։ Պարոն Աբրահամյան, զուգահեռ պրոցեսներ են շարունակվում ոչ միայն Գյումրիում, թեև այսօր տեղեկացանք, որ խուզարկում են Կարեն Սիմոնյանի բնակարանը, նաև տեսանք Իշխան Սաղաթելյանի դեպքում, Ավետիք Չալաբյանին արդեն կալանավորեցին։ Հետընտրական այս գործերը որոշ դեպքերում աղմկահարույց ձևով ներկայացվող ինչի մասին են իրականում։ Իշխանությունը հետընտրական փուլում նաև իրավիճակը գնահատելով փորձում է վիժնեցնել ընդդիմադիր ուժերի, միավորումների հնարավոր ակտիվությունը, քանի որ ակնհայտ է, որ հետընտրական փուլի ամեն օրը բավականին կարևոր է քաղաքական զարգացումների տեսանկյունից եւ մինչեւ ընդդիմադիր ուժերը փորձում են ընդհանուր պայքարի հարթակ ձևավորել, իշխանությունը օգտագործելով պետական իշխանության բոլոր ռեսուրսները, որոնք ի դեպ ողջ ընտրական պրոցեսում ակտիվ կիրառվել են, փորձում են այդ գործընթացները կամ պասիվացնել, կամ խաղից հանել հնարավոր այն բոլոր գործիչներին, որոնք կարող են ընդհանուր պրոցեսի մասը դառնալ։ Դուք թվարկեցիք մի քանի մարդուն, ի դեպ այսօր նաև Դավիթ Համբարձումյանի գործով դատավճիռն է, բայց եթե նայում ենք ամբողջ ընդդիմադիր դաշտին, ապա չկա որևէ իրական ընդդիմադիր ուժ, որի տարբեր ներկայացուցիչներ, առաջնորդներ քաղաքական հետապնդումների չեն ենթարկվում։ Մի մասը դատական քաշքշուկների մեջ են, մի մասը տարբեր արգելքների փուլում են, մի մասը բառացի գտնվում են անազատության մեջ։ Հանրապետականի փոխնախագահ Արմեն Աշոտյանը եւս այս պահին գտնվում է անազատության մեջ։ Այսինքն, որքան ընդդիմությունը հապաղի շատ ավելի ակտիվ գործողությունների առումով, այնքան իշխանության մոտեցումները դառնալու են շատ ավելի ագրեսիվ եւ դրանց դրսեւորումներից է նաեւ լինելու տարբեր անձանց կալանավորումները։ Պարոն Աբրահամյան, եւ մեկ հստակեցում ձեր վերջին ասածի համատեքստում, ասում եք, որքան ընդդիմությունը հապաղի գործողությունների առումով, բայց տեսակետներ կան, որ իշխանությունները միտումնավոր են տանում ընդդիմությանը փողոց, որպեսզի ավելի ուժգին ռեպրեսիաներով ճնշեն, լռեցնեն ձայնը եւ այդ կերպ նաև փորձեն լեգիտիմացնել այն, ինչ չի հաջողվել ընտրությունների արդյունքում։ Նախ փողոցային պայքարը տեխնոլոգիաների առումով ինքնին նաև ենթադրում է որոշակի տրամաբանական քայլերի հաջորդականություն։ Այսինքն, որ փողոցային պայքար ասում ես, դա հենց այնպես ուղղակի փողոց դուրս գալը չէ։ Դրա պայքարի մեթոդներ կան, որոնք դասագրքային են, եւ եթե իրականության մեջ դու առաջնորդվում ես առկա քաղաքական տեխնոլոգիաներով, բնականաբար այդ իրավիճակում քո պայքարի արդյունավետությունը շատ ավելի մեծ է։ Ես չեմ կարծում, թե ցանկացած պայքար, դա լինի փողոցային հավաքների միջոցով, տարբեր ակցիաների միջոցով, կարող է տեղում բերել ձեր հարցադրման մեջ առկա ռիսկերին։ Իհարկե, փողոցային պայքարը միշտ էլ իր մեջ ունենում է քաղաքական առումով տարբեր ռիսկեր, բայց եթե նայես այդ սպառնալիքներին, ապա որևէ բան չպետք է անել, պարզապես պետք է գնալ նստել տունը, ինչը բնականաբար այս տեսանկյունից անթույլատրելի է։ Պարոն Աբրահամյան, Նիկոլ Փաշինյանը նշում է, որ պետք է Գյումրիում նոր ընտրություններ լինեն։ Ինչ կարծիք ունեք այդ մասին եւ ինչ եք մտածում, արդյոք նոր ընտրություններ կլինեն Գյումրիում։ Կարծեմ սպասելի հայտարարություն էր, որովհետև հատկապես վերջին 2 տարիներին իշխանությունը փորձել է խաղից հանել, մեկուսացնել բոլոր այն համայնքապետերին, համայնքների ղեկավարներին, որոնք ՀԱԿ-ական չեն եղել։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր քաղաքական այլ կողմնորոշումներ չեն ունեցել, պարզապես չեզոք դիրքում են եղել, նրանց դեպքում էլ իշխանությունը տարբեր միջոցներով, այդ թվում նաև կալանքի սպառնալիքների միջոցով փորձել է նրանց չեզոքացնել։ Այն ինչ տեղի ունեցել Գյումրիում, բնական է, որ ի սկզբանե չի եղել իշխանության սրտով եւ իշխանությունը երկար ժամանակ է աշխատում է մի կողմից այնտեղ ճգնաժամ ստեղծելու, դրանից հետո էլ նաև արտահերթ պրոցեսներ նախաձեռնելու եւ այս պահին էլ կարելի ասել իշխանության այդ հայտարարությունը արդեն վերջին ամիսներին տեղի ունեցած գործընթացների տրամաբանական շարունակությունն է։ Պարոն Աբրահամյան, միավորման հետ կապված ընդդիմադիր ուժերի շատերը կարծիք են հայտնում, որ միավորումը պետք է լիներ մինչև ընտրությունները եւ արդեն հեռանկարային չեն համարում այս միավորվելը, դուք այդ մասին ինչ եք կարծում։ Համաձայն եմ, որ շատ ավելի կարևոր կլիներ, եթե ընդդիմադիր ուժերը միասնական խաղի կանոններ մշակեին եւ վարվեին նաև նախընտրական փուլում։ Դա հիմա այդպես չի եղել։ Շատ կարևոր կլիներ, եթե դրանք լինեին քվեարկությունից մեկ օր հետո, երկու օր հետո, բայց դա էլ չի եղել։ Բայց ասել, որ ամեն ինչ կորած է եւ պարզապես պետք է թողնել, գնալ զբաղվել այլ գործերով, այդպես էլ չէ։ Եթե կա կենսունակ ծրագիր, միգուցե որոշակի ժամանակային առումով միգուցե կարող է խնդիրներ առաջացնել, բայց եթե կա կենսունակ խնդիր, եթե կա ընդհանուր ծրագիր, որի շուրջ իրական ընդդիմադիր ուժերը կարող են հավաքվել եւ գործել, ես կարծում եմ ոչինչ։ Թող, եթե չի արվել ընտրական փուլում, գոնե պետք է արվի այս փուլում։ Շնորհակալ եմ։ Մենք չէ։ Ուղղակի մարդն ենք դրա Հիմա մարդկաց 2 րոպե, 2 րոպե, 2 րոպե։